Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, իմ շատ սիրելի հայ ժողովուրդ։ Ուզում եմ մի փոքր կիսվել ձեզ հետ իմ նոր երգի հետ կապված, որը որ լույս է տեսնելու ապրիլի 7-ին մեր մայրերի կանանց գեղեցկության օրը։ Հիմա ես ուզում եմ դիմել այն մարդկանց, ովքեր որ այսօր տարածել են եւ TikTok-ներում, եւ YouTube են, YouTube-ում է տեղադրված։ Մի խոսքով, մեկը ասում է չեմ հանելու, իրան ասեք ես չեմ հանում այդ երգը, դե ես չեմ հասկանում, դու ասեք այդ չհանող, դու ասենք այդ դրանով ինձ վատություն ես անելու, չես անելու։ Դու ուղղակի ասենք քո պրինցիպիալն ես վերջի մի 4, 5, 6 տարվա, ասենք հայերի բնավորության հետ է կապված, որ դու արդեն օժտված ես դրանով։ Այդ վատ մտքերով, վատ կողմերով չի կարելի։ Եթե չեք ուզում, մի հանեք, ուղղակի իմ խնդրանքն է, որովհետև երգը լավ, չգիտեմ, արձագանք ունի, ուզում եմ մի քիչ էլ գեղեցիկ տեսահոլովակ լինի, որ մարդիկ ավելի։ Ուղղակի ուզում եմ ասեմ, որ դա իմ մեղավորությունն է, որովհետև ես շատ բարեսիրտ ձևով, բարեհամբույր, ովքեր ուզեցել են, ովքեր կամեցել են լսեն, այսինքն վստահելով այդ մարդկանց ես տվել եմ, որ իրենք լսեն, բայց այսօր պարզվում է, որ արդեն տեղադրված է TikTok-ներում, YouTube-ներում։ Մի խոսքով իմ խնդրանքն է ձեզ, չեմ ուզում շատ երկար բարակ խոսեմ։ Ինչքան հնարավոր է հեռացրեք եւ TikTok-ներից եւ բոլոր համացանցերից, որպեսզի ավելի գեղեցիկ ձևով վայելենք երգը։ Շատ սիրում եմ բոլորիդ, ձեզ շատ սիրող հարգող Սպիտակցի Հայկո։